Աթենքից Հայաստան տեղափոխված Հովհաննես Հալաջյանը գտել է հայ սպարողին գոհացնելու իր բանաձևը։ Նրա հիմնադրած Կոստիս Քեյ կապրանքանշանը կրող հունական Անուշահամ թխվածքները կարճ ժամանակում ոչ միայն ճանաչելի դարձան, այլև շատ սիրվեցին երևանցիների կողմից։ Նուշով, պիստակով, հնդկական ընկույզով և մեղրով պատրաստված նամուրա, կուրաբիես, դախտիլիա, մելոմակարոն, ամիղդալո անվանումներով յուրահատուկ թխվածքներն արդեն շատ արագ սպառվում են մայրաքաղաքի խոշոր սուպերմարկետներում։ Հայաստանում հունական հայտնի թխվածքների արտադրություն սկսելու գաղափարը Հալաջյանի մոտ ցակել է բոլորովին վերջերս։ Նոր դարվա դներն է, առավոտ զարթնեցի, հանգած հունական շատ համով թխված մեղավորի անունն է Սմիղդալիա։ Մենք Լիբանանի քաղաքացի, Լիբանան ասում ենք Նամուրա, բայց ինքը Սմիղդալիան է։ Առավոտ ելա, մտա խոհանոց, ուրիշի պատրաստեմ։ Շատ հաճով ստացվեց, յուրահատուկ, գիրս երեխեքս, երկու զավակներ ունեմ, հանգոպս եղելուց, ամբողջ սիրին մի օրվա մեջ գերանք, բայց ընգույզով մեղրով շատ համով բանը։ Ուրեմն սիրեցի, լավ է, ուրեմն դա ինձ հուշեց, ուրեմն կարելի է ինչ որ մի բան սկսել։ Հաջորդ օրը ուրիշ տեսակ տխված մնգավոր ղուրաբիես է, ուհիները մենք ասում ենք ղուրաբիես, Լիբանանում ղուրաբի է, ուրեմն ասի էդիտ պատրաստեմ, դա էլ շատ հաճով ստացվեց։ Հաջորդ օրը հունական ուրիշ տեսակ տխված խնդրա մելոմակարոն կոչվում է, ինքը ընգույզով, մեղրով, նարինջիկը, բոլոր արևդուր արեցի, էդել պատրաստեցի, երրորդ օրվա ընթացում դա էլ բացարիք համով եղավ։ Եվ այսպես հինգ տեսակ տխվածներ, գնոչ ստացասի, որ ասի գայի մեր նոր բիզնեսը, որ բիզնես սկսենք։ Կարճ ժամանակահատվածում արձանագրված հաջողությունից ելնելով սփյուռքահայ գործարարն արդեն մտածում է իր բիզնեսն ընդարձակելու մասին։ Նրա պնդմամբ համտեսի տարբերությունը կարգախոսով հայ սպառողին հրապուրած Կոստիս Քեյի թխվածքները բավականին մատչելի են Աթենքում վաճառվող նույն խմորեղեների հետ համեմատությամբ։ Հայրենիքում զրոյից բիզնես ստեղծած Հովհաննես Հալաջյանն իր օրինակով կոչ է անում հայաստանցիներին և հայրենիք տեղափոխվել պատրաստվող սփյուռքահայերին ոչ մի դեպքում չի հաստափել Հայաստանից, այլ հավատալ, որ այստեղ ևս կարելի է ոչնչից նոր բան ստեղծել։ Էլիզա Զախարյան, Ռուբեն Բաբայան, Նոյան Տապան։